Ալավերդուց Երևան գալը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա կարող է նստել 70,000 դրամ, որովհետև այդքան այդ արագաչափեր տեսախցիկները տեղադրված են։ Այս մասին հայտարել են դիմադիր պատգամավոր Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի իր ելույթներից մեկում։ Հիմա հարցը սողում են Հայաստանի Հանրապետության արդեն գրեթե 1 տարվա տարի պաշտոնավարող վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Ինչքան կարող է նստել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների վրա Ալավերդուց Երևան գալը, եթե այդքան այդ հարագաչափ տեսախցիկները տեղադրված են։ Դուք գիտեք, նախ հույս ունեմ, գիտեք, որ հեղափոխությունից հետո այդ տուգանքների պրակտիկան էական նվազում է ունեցել և առաջիկայում ազգային ժողով կներկայացվի ընդհանրապես այդ տուգանքների ամբողջ համակարգը փոխելու մասին օրենքի նախագիծը։ Ինչու հիմա կներկայացվի, ինչու, որովհետև տեսեք, ես մի քանի հարց առաջ խոսում էի արագ ինչ-որ բան անելու մասին և ասում էի, որ արագ ինչ-որ բան անելու արդյունքում շատ պատահում է, որ ունքը սարկելու տեղը աչքն էլ հանում է։ Հիմա մենք նախ արագաչափերի հետ կապված մեծ համաներում ենք արել, որ 13 միլիարդ մարդ, 13 միլիարդ դրամ ներել ենք, և հիմա ես չեմ կարող ասել 13 միլիարդի մեջ քանի հատ 70,000 դրամ է մտնում, բայց զգացողությունս հիշում է, որ հուսում է, որ դրանք պետք է լինեն բավականին շատ։ Երկրորդը, ամեն ինչի համար և ամեն ինչ ստուգանելու պրակտիկան իջել է, որովհետև մենք այսօր օրինակ խնդիր ունենք և ոստիկանության ֆինանսավորման չափաբաժինների մեջ արդեն մենք փոփոխություններ ենք ունեցել և պետական բյուջեն ավելի շատ ծախս է վերցնում իրա վրա։ Երկրորդը, դուք գիտեք, որ ընդհանրապես այդ ամբողջ համակարգը պետք է փոխվի և բոնուսային, ինչ էինք ասում այդ համակարգ, բալային համակարգը ներդրվելու և այդ նախագիծը առաջիկայում կներկայացվի ազգային ժողով և մենք այդ պրոբլեմից ընդմիշտ կազատվենք, որովհետև այդ համակարգը սխալ համակարգ է, որովհետև ասում եմ, տուգանվիր ինչ ուզում ես արա, ինչ իր հերթին բերում է վատ հետևանքներ և առաջիկան այդ փոփոխությունը կլինի։ Դուք նշել եք ձեր ելույթներից մեկում, որ ձեր ուսակցության ծրագրային կետերից է լինելու արագաչափերը, որ իսպար վերանան Հայաստանի Հանրապետությունից, այսինքն դա չի նշանակում չէ, որ պետք է նրանց տրամաբանությունը փոխվի։ Դուք առաջի ասեք, որ գիտեք, ես նոր բանկի մասին էի չէ ասում, նոր չէ, մի քանի հարց առաջ, մենք պետք է կենտրոնանանք ոչ թե առարկաների վրա, և մյուսը կար չէ, որ ասում են, որ մի բան ասում եք, չեք լսում կողքից ինչ քննադատություն կա և այլն, և այլն, և այլն, ձեր բանը, ձեր ասածի նման գնում եք առաջ առանց հաշվի առնելու։ Եվ որ ես մայիսին այդ հարցը կառավարության նիստում բարձացրի, շատ բուրըն ալիք, ես ասում եմ, եկեք ժամանակավորապես կանգնեցնենք ընդհանրապես արագաչափերի գործունեությունը։ Եվ հանրության շրջանում շատ բուրըն ալիք բարձրացավ մասնագիտական կազմակերպությունների, որ դա զոհերի թիվը կավելացնի և այլն, և այլն, և այլն, և այլն, և պետք չի որևէ դեպքում դա անել։ Եվ դա տեղի ունեցել ձեր աչքի առաջ, և սա այն դեպքերից է, երբ որ մենք հարկ համարեցինք լսել քննադատությունը և այլընտրանքային ճանապարհներով փորձել գնալ։ Հիմա հիշում եք ռազմաարդյունաբերական համալիրի հարցինի պատասխան, ես ասում եմ, որ կարևորը ոչ թե տանկ ունենալ չունենալն է, այլ այն խնդիրը, որ մենք ուզում ենք դրանով լուծել։ Եվ մեր կառավարության ծրագրում գրված է, որ մեր հանրությունը պետք է դադարի լինել տուգանվածների հանրություն։ Եվ մենք այս ընթացքում բազմաթիվ համաներումներով, բազմաթիվ չէ, մի շարք համաներումներով, բազմաթիվ տուգանքներ ներել ենք, այդ համակարգի գործունեության ախորժակը էականորեն իջեցրել ենք և աշխատել ենք, բերել ենք բարեփոխումների, որպեսզի մենք խնդրի ըստ էության լուծմանը հասնենք, հաշվի առնելով նաև քննադատությունները, որտեղ պարզվեց, որ կան մարդիկ, ովքեր իրականում կողմ են արագաչափերին, այդ մարդիկ ունեն մտահոգություններ, նրանք քիչ չեն, շատ են այդ մարդիկ, և մենք նաև նրանց կարծիքը հաշվի առնելով փորձեցինք գալ և կգանք բալանսավորված լուծմանը։